Ցավոք մահը անխուսափելի է։ Մանարկ թաղման ծառայությունը կազմակերպում է թաղման արարողության լիակատար ծառայություն։ Ամբողջ թաղման հոգսը մենք վերցնում ենք մեզ վրա, թեթևացնելով ընտանիքի մտահոգությունները այդ ծանր իրավիճակում։ Բոլոր աշխատանքները կատարվում են մեծ հոգատարությամբ եւ պատշաճ մակարդակով։ Տրամադրում ենք նաեւ հողատարածք։ Մանրամասների համար զանգահարեք 818 309 0303։ Աստված ձեզ պահապան։ Սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործունեություններին Կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։ Բարի երեկո ձեզ հարգելիներս, ձեր հետ են Էդգարն ու Հակոբը։ Այսօր ուզում ենք ձեր հետ խոսանք այս addiction-ների, նարկոտիկների, ալկոհոլիզմի մասին, որ տարիքը չի ճանաչում։ Մինչև սկսելը խոսում էինք Հակոբի հետ, որ ինչ հետաքրքիր է, որ կարևոր չի ինչ տարիքում ես նյութը չարաշահում, բերում է նույն դրսևորման, թե պահելա կերպի, թե խոսելա կերպի, թե կյանքի ոչնչացման կերպի մեջ։ Այսինքն, օրինակի համար, ունենք կամ 20 տարեկանի հետ, որ աշխատում ենք, 30 տարեկանի ու հիմա նենց է ստացել, որ 50 տարեկան է կա ու տարբեր սեռեր կան, տղա ու աղջիկ։ Ու հետաքրքիր է նա, որ այդ նարկոտիկը չարաշահելուց հետո նույն ձև են իրանց պահում։ Նույն ձև այդ մենք հավատում ենք, որ այդ դրա հետևը կա չար հոգի, որի պատճառով դրսևորվում է իրանց նույն նմանատիպ։ Այսինքն չարությունները, անառակությունները, տարբեր տեսակի գողությունները, տարբեր տեսակի բաներ են անում, որ իրանց սովորությունները պահեն, բայց զարմանալին է, որ նույն զզվելի արարքները ու նույն զզվելի բնույթը, դրսևորման ձևը, թե լինի այդ խաբեբայությունները, այդ քնձանքը, այդ օրինակի համար մենք որ արել ենք, օգտագործել ենք այդ շուշեն, որ օգտագործում ենք հիվանդագին սկսում ենք էկրանները փնտրել, մանգալ բաներ, հիմնականում անառակ զզվելի բաներ, մեկ այդ մաքրության հետ կապված, կողդ մաքրես, շալվարդ մաքրես, Աստվածչանի հանգարց կոշիկիդ վրա մի բան թափի, էդի թափով սկսես մաքրել, այդ խայտարակ վիճակ է ու տարբեր տարիքայինների մոտ էդի ենք նկատել, որ նույն ձևի է բնութագրվում այս հիվանդությունը։ Հիվանդությունը նյութի հետ կախված չի, խելքի հետ է կախված, so if you're 50 years old, if you're 20 years old, it's the state of mind that you're in. Believe it or not, I was at a house, հաճախորդի հետ է գնացել, այս կանիկը երևի մի 60 տարեկան կլներ, մարդը 70 տարեկան որոշել է, որ սկսի դրագ անել։ Օրո։ Զարմացա, ասում եմ, so what happened, I don't know, 70 տարեկան մարդը one day մի օր զարթնում է, ասում է որոշում է, որ պիտի էթա crystal meth անի։ It's like, wow, հետո ինչ ասում, ինչ եղավ, ասում է, ծեծես ջարդեց, տունը ջարդեց, I divorced him and that's that. I'm like, wow. So it happens. Who knows what the reason is? Everybody's reason is different to going to drugs, but nobody knows what anybody's reason is except that person themselves. Or I take that back, maybe they don't even know what it is. Chugidams. So it's crazy. Դա մենք գիտենք, որ չարուժը, սատանան, այսինքն մեր թշնամին, որը շատ լավ բնութագրված է Աստվածաշնչում, մեզ դեմ է։ Ու տենց ոչ մի զենք բաց չի թողի մեզ բոլորիս, թե Աստծուն հավատացողները, թե ոչ, թե Աստվածաշնչի համեմատ քրիստոնյաներին, թե ոչ մի զենք բաց չի թողի մեր կյանքը փչացնելու, դժվարացնելու, վատացնելու։ Ու ամենակարևորը մեղքի մեջ գցելու, որտեղ հիշեք, Աստված մեղքը ատում է։ Մեղքը ատում է, հիշեք, մահը մեղքի վարձն էր։
Այնքան է ատում Աստված մեղքը, որ երբ որ տեսավ մենք հեռանում ենք, մեղանչում ենք իր առաջ, մահ մեզի տվեց որպես վարձ։ Հա, ուրեմն այդ դրա մեջ ընկնելու համար սատանան ամեն ոչ մի ջանք չի խնայի։ Իսկ նարկոտիկից ավելի հեշտ, ինչ թվում է, ու հեսա Հակոբը իր կարծիքը կասի, հա, կյանք, ավելի հեշտ գործիք չկա, որ մարդը սկսի մեղանչել, որովհետև անգլերեն լավ են ասում mind altering substance, այսինքն միտքը ձևափոխող նյութ։ Նարկոտիկը ու ալկոհոլը ու պլանը դրա մեջ մտնում է, եթե մարդ հիմա նստած ասում է, հա լավ, ես մեկ-մեկ խմում եմ, մեկ-մեկ ուրբաթ օրը, շաբաթ օրը ուռում եմ տղեկեն, այդ ոչ մի բանը ըստ չի կարա, այսպես ասած, յուրահատկություն լինի։ Բոլորը նույն գծի մեջ են մտնում, ալկոհոլից սկսած, պլանից ու միջև այդ հերոինա, շուշամուշա վերջացած։ Եթե մի հատ նյութ ես անում, որը ազդում է քո մտքի վրա, որը արդեն դրսևորվում է արարքների վրա, խոսելակերպիդ, վարվելակերպիդ, դա կոչվում է միտա փոխվեցիր։ Օյաղվաղ շատ մարդ դա ասում են, օյաղվաղ sense բան երբեք չի անի։ Հա, որովհետև այդ նյութը ազդեցություն է ունենում ֆիզիոլոգիապես, այսինքն ներծծվում է արյունիդ մեջ, արյունը տանում է տարբեր օրգան համակարգերին ու տարբեր օրգան համակարգերը տարբեր ձև է սկսում իրան բնութագրել։ Հետևաբար առաջ եթե մի բան մտածում էիր, բայց չէիր կարա անել կամ թույլ չէիր տա քեզի անես, հիմա այդ նյութի տակ թեթևցել ես մի քիչ, թուլցել ես մի քիչ, ծովը ծնգերի տա հայերս էդի լավ ենք ասում, ես էլ եմ ալկաշեղի, Հակոբն էլ ալկաշեղ է, այդ զզվելի հեղուկը, որ այդքան տահա ճապ է, որ այդքան ոնց ենք արագ իրար հետևից առանց կայնելու, որտև գիտենք վերջում ինչ զգացում ա տալու։ Այ դրա համար ենք անում։ Ու հիմնականում ով որ հիմա նայում է ու եթե ճիշտ իր սրտից ինքը իր մեջ խոսա, ոչ մեկ չի խմում, որտեվ համով է, չի խմում, որտեվ հետաքրքիր է, որտեվ ինչ-որ ժամանցի ձև է։ Երևի 3 միլիոն հոգուց կեսը մի հատին էլ չէ, կես հոգին է անում դա։ Հիմնականս անում ենք, որտեվ դա հաճույք է մեզ պատճառում։ Հաճույք է մեզ պատճառում։ Միշտ ուշադիր եղեք, որտեվ այդ հաճույքի աղբյուրը կարա մեղք լինի։ That's the thing you have to watch out for is որ խմում ես հարբելու համար, խմում ես այդ հաճույքի համար. That's a very telltale sign that you might be on that borderline of alcoholism. Այդ հաճույքի համար որ խմում ենք and past the point for արդեն էլ անջատվում ես, it's a very small window and it's very hard to control. I remember when I was drinking, I would, start pounding it down, but խելքիս մեջ չէի ընդունել, որ էսի մարսողական նյութը մարսվում է, so ժամանակ է տևում, so այս բաժակը, որ ես խմում եմ, 20 րոպե հետո եմ զգալու, բայց արդեն 20 րոպեվա մեջ ես 20 հատ խմել եմ հարթ 20 հատ խմել եմ So that window that I'm talking about, it's a very small window where հաճույք ես ստանում ու անցնում ես անջատված, անտանելի. And I think alcohol is the most common out of all the drugs out there because it's the most easily accessible, yes. It's the most accepted. Yes. Masai մեջ, քեֆի մեջ there's always alcohol. Even milder versions of alcohol, it's good wine, good whiskey, expensive champagne. $500 cognac, $500 why? Why? Because people pay for that. And bana, what is the difference? Yeah, it's smoother, it's takes a little bit more longer. I guess you can justify it, but in the end it's what is it? It's a mind-altering substance. Yeah. Then spanchka vrkholski cocaine, crystal meth, heroin. It's constant. Laboraki այս ապեբան։ As far as I know, it's only alcohol. Կամ cigarette, laboraki. No, or so. Նյութը մնում է նյութ։ And it could be anything. It could be alcohol, weed, drugs, whatever takes over your life as a priority. It could be gambling. It could be rage. Մարդկա մի անգամ 0-ից մինչև 100 է այդում։ Մի անգամից ջղայնանում ասում ես, ես ինչ է կատարում։ That's somebody that can't control their rage. That's
something that people overlook, people oversee. But a better way to take a look at it is what takes over your life as a priority, what consumes you, because it's just not just alcohol, not just sometimes I know some people they get tied up into games, Nintendo, at the virtual reality role playing games or whatever. Yeah. I had a cousin that did that. I did that with this game, for about 6 months, 7 months. I completely forgot about reality, and I went into this world of games, and I lost my job. I lost my mind. All day I was just smoking weed, getting high, and going into this game. And they make it so realistic. So it's what I'm saying. It կինոյի մեջի տղեն. It կինոյի մեջի տղեն ես դառնում. You live a life of fantasy. It takes over your life. So what's the difference between something like that and something like alcohol, or something like gambling, or too much TV, too much internet, too much Instagram? Some people they're always on their phone, always checking their Instagram, taking pictures of their food, taking pictures of their coffee. So I mean, yeah, it's Հաճույքի արմատը, չէ՞, սա հաճույք է տալի։ Yeah, it's foolish to us. I mean, I'm sorry for if there's people out there. I don't mean to insult you, but A little bit. But it might be real to you. You might care about it. You might care what other people think about you. I mean, it might be your excuse might be legitimate, but in reality, whatever takes over your priorities in life, other than submitting yourself to God, it's all for nothing. Truly, it's all for nothing. Take it from somebody that's tried almost every single avenue, but nothing is really worth it unless you're putting yourself aside and putting other people forward, in your life. Ու սատանան կօգտագործի այն ամեն ինչը որ դու առաջինն է քո կյանքում։ Շատ ուշադիր եղեք դրա վրա։ Քո կյանքում ինչը դրեցիր առաջինը, եթե դա չսկսեց Աստծուց ու հավատքից Հիսուս Քրիստոսի միջոցով, անպայման սատանան դա կօգտագործի։ Եթե դա կլինի գումարայինը, փողայինը, ֆինանսական տեղ հասնելը, անպայման սատանան դա կօգտագործի։ Անպայման։ Այսինքն ավելի շատ կխորանաս, ավելի զբաղված կլինես, ընտանիքդ կտուժի դրանից, փող կունենաս, բայց երեխեդ հիվանդ կլինի, հետո սաղ կուզենաս ծախես, չես կարողանա հասնի դրան։ Կլինի նյութը, շատ ուշադիր եղեք, այս բոլորը ճիշտ է, համարյա նույն տեղն է, բայց նյութը կարակ ֆիզիկական կախվածություն ձեռք բերեք։ Այսինքն այդ խմելը, որ հիմա մեկու մեջ անգերության հետ սենց եւ այլն, չգիտեմ քեզի ոնց ես համոզեմ, մեկ եմ ուռում, երկու եմ ուռում, խնդալու կինոյի ալնում, այդ վաղտ եմ ուռում, լավ ուտելիք ալնում, չգիտեմ այդ ինչ ոնց ես քեզի համոզեմ, կախվածություն ես ձեռք բերում։ Սատանան մեր թշնամին դա բաց չի թողի, ինչը որ քո թուլությունն է, իմացի ինքը դրանից շատ լավ գիտի, նմանապես գիտի ինչը քո ուժեղ կողմերն է։ Այսինքն եթե գալիս ես եկեղեցի, եթե փառաբանում ես Աստծուն, եթե ստե քո ամենալավ տեղն է, շատ ժամանակ ստե կարող է քո հետ չգա, կսպասի երբ որ դու ես գալիս, ստեից գնում ես ընկերոջը տուն եկեղեցուց հետո, ասում ես եթե մի քիչ շփվեմ իրանց է բարի լուրը ասեմ հուկայի կողքը։ Հա, ոնց որ սի պետք է արդեն ովքերս որ աչա լուրջ ենք, ովքերս որ կարդում ենք Աստծո կենթանի խոսքը, ովքերս որ մեր մեղքերը խոստովանել ենք թագավորի առաջ, ընդունել ենք Հիսուս Քրիստոսի արած գործը խաչի վրա, չեն կարա նման պարզ թակարդների մեջ ընկնենք, հարգելիներս։ Չեն կարա մենք մեզի խաբելով ընկնենք թշնամու ձեռը։ Իսկ ովքեր որ չգիտեն Աստծո գործի մասին, Աստծո ողորմության մասին, ընդհանրապես հնարավորություն չունեն, որտեղ մարդկայինորեն փորձում են, այն օրը մեկի հետ խոսում են Հայաստանից, ապա շատ ինքը հետաքրքիր տղա է, լիքը բաների հասած անունով տարբեր բնակավարներում, ուրիշ աշխարհներում, ուրիշ հասկացողություններում շատ բարձր ստաժ ունի ու խոսում ենք ու ինքը ոնց էր ասում, որ Աստվածաշունչը այս վերջերս սկսե կարդալ ու շատ հետաքրքիր է որ զիգա դիպում է իր կյանքի որոշ դրվագները,
Աստծո գրածի հետ, այսինքն դե արդար լինելու մասին, աղքատներին թեքերանելու մասին, երբ որ մի քիչ փոխեցի խոսակցությունը ու գնացինք գողանալու մասին, ասենք գումարներ վաստակելու անօրինական ձևի մասին, մի քիչ սկսեցինք իրար հետ էլ չհասկանալ։ Որովհետև ժողովուրդ ջան, Աստված շատ բարձր ստանդարտ ունի, ու եթե երբեք մեր ամբողջ կյանքում էլ չեն կարողանալու այդ ստանդարտին հասնենք, բայց այն մարդիկ, ովքեր ընդունել են Հիսուս Քրիստոսին, պետքա վառ երևա, որ ուզում են փոխվեն, որ անում են հնարավորը, որ բարձունքի դիմեն, փոփոխություն լինի իրանց կյանքերի մեջ։ Չեն կարող ամեն օր նույն բանից ոնց ասած տրտնջանք, բողոքենք, բայց ամեն օր մի բան չանենք դրա մասին։ Լավ ասացիր, մի բան պետք է անես դրա դեմ։ Հիմա we're not perfect. We always slip up. I always slip up behind the wheel. You know? Խախտումներ։ Guilty. Մարդկանց դեմ եմ կտրում, բայց I catch myself. I'm sorry, I'm ashamed, you know. Please forgive me, I won't do it again, but I keep on doing it. It's սովորություն է. But then you catch yourself again. I catch myself. So շատ կարևոր է որ ասում ես, you know, դեմը առնես, always aim to, you know, take yourself out of that thing, humble yourself and notice that you're doing wrong. And the best way to catch yourself and knowing that you're doing wrong is always asking that question. It's always the best thing to ask. What would Jesus do? Would Jesus do this? Probably not. So I guess I shouldn't be doing it. It's a very good compass to always rely on whenever you feel lost. It's like, what would Jesus do? Would Jesus, you know, cut in front of this person, or, you know, pass a red light because nobody's looking, right? Throw something out of the car. Yeah. Yeah. So, you know, nobody's looking. Who cares? Or, you know what? I want to share this, you know, with you also, Edgar. I don't know if you guys ever noticed, you know, certain people in front of shopping centers, in front of stores, where they come and they sit and they say, you know, I lost my job. But they're not, you see them, they're not homeless people. They're not misfortunate. You see them, they're clean cut. But these people, they have their children and their families with them. That's it. Մեկ ավտոյով են լինում, բենզին չկա, բան չկա։ Ավտոյով են լինում, բանով են լինում։ So, այս Super King-ի դեմը նստած է այս կնիկը, գրել է բանի վրա, I lost my job. Bana, ansam and they're in your face always saying hi to you, always, you know, acknowledge me, look at me, right? So she gets my attention. We're walking out of the store and I say, hi. I'm like, I read the sign. I'm like, you lost your job, huh? I'm like, aren't you working right now? and I walk and I catch myself. I'm like, you know what? And the Holy Spirit convicts me right then and there. Like, who are you to judge? Yeah, but God, why does this person get me angry? If I see a homeless man or a misfortunate person, you know, asking for money, I don't get angry. But I see this person and I get angry. Why? Why? Because, you know, they're using people's martkans khikhcha as emotions, as a business, as something. Maybe, but I think in Gordasa, am I the one that's supposed to set things right? And then I ask myself, what would Jesus do? Probably not what I did. So I was like, you know what? I'm wrong. I won't do it again. Բայց այս խիղճը որ Հակոբի մեջ կա, այս ձենը, այս ինքը իր հետ առնել, տարառնելը ժողովուրդ ջան, այսի վառ օրինակն է թե ինչա կատարվում, երբ որ մարդ ի սրտանց մեղանչում է, մեղքերը խոստովանա ու ընդունում է Հիսուս Քրիստոսին։ Ու այդ ժամանակ մեզի Աստվածը չի ասում, Սուրբ Հոգին գալի եւ մեր մեջ բնակվում է։ Սա այդ արդյունքն է, որ մարդը նստում է մեկ այս ձենի հետ, Սուրբ Հոգու հետ, արդեն սկսում է առաջնոր։ Because I don't talk like that. Դա լավ չարի։ Էսի այն մարդն է, որ առաջ ավտոյով կանցնել այդ մարդու վրա ու չեր է մտածի դրա մասին։ Բայց հիմա խոսելու
մասին է խոսքը։ Նայեք Աստված ինչ մեծ է, ինչքան անձնական է ու ինչքան կոնկրետ է ճանաչում մեզ բոլորիս առանձնահատուկ ու գիտի իր խնդրեմը ինչ է ում հետ ոնց ամեն իրավիճակը օգտագործում է իրան շինելու համար։ Այս իրավիճակից ոչ մեկին բան չեղավ, հաստատ այդ հոմլեսը չվիրավորվեց, ոչ մեկ հաստատ չտեսավ, բայց Հակոբը աճեց։ Որտեվ խորհրդակցվեց, Աստծո հետ տվեց առավ։ Ուղղվեց, դիսցիպլինա է։ Մեզի մենք տենց ենք ընդունում, որ Աստված մեր հայրն է, երկնային, ու ամեն դիսցիպլինայից, ոնց որ երկրային հայրերի, դիսցիպլինայից հետո ավելի իմաստություն ես առնում, ավելի զգոն ես դառնում, որտեվ առաջ չգիտեիր, ասեց, իմացար։ Այտենց էլ մեր Աստված կենթանի Աստվածաշնչում նկարագրված Աստվածը կենթանի տենց է իր զավակների հետ տալի առնում։ Այսպես փոքր իրավիճակներ, որ բոլորը կային կանցնեին, հա լավ կամ հա չէ, այս մարդը մի ամբողջ բան դրանից ընկալել է։ Նույն ձև էլ իմ հետ տարբեր իրավիճակներում ամեն մարդու, որ Աստծուց վախում, սիրում, պաշտում է ու իր կյանքում առաջի տեղն է, որովհետև հասկանում են ինչ գործ արի Աստված իրանց համար Հիսուս Քրիստոսի միջոցով, անհնարին է, որ սենց խորհրդակցություններ չլինեն։ Իսկ նրանք ովքեր չեն ճանաչում Հիսուսին, ձեր համար շատ դժվար է, որտեվ այդ ձենը, որ դուք ձեն եք ասում, մարդիկ ասում են իմ խիղճն է իմ Աստվածը։ Ինչ մեծ խաբեբայություն, որտեվ ամեն մեկից խիղճը շատ տարբեր աստիճանների վրա է։ Կարող է քո խիղճի համար օքեյ է, որ օքեյ չի մեկին վնասել, իսկ մյուսին օքեյ է ծակել իր կարիքի համար։ Չի կարա քո խիղճը հարգելիս լինի քո Աստվածը։ Աստված մեկն է, քո խիղճը շատերն են։ Այսօր կարող է ներվանացած լինես, խիղճը մի քիչ ավելի դաժան լինի, վաղ ավելի խախանդ լինես, խիղճը ավելի հանգիստ լինի, այտենց ոնց կլինի։ Կամ հավեսից հետ կախված լինի, այսօր հավես չկա, այսօր կա, it's Թագավորը դրել է ստանդարտներ, թագավորը դրել է օրենքներ, ով որ այդ օրենքների, ստանդարտների համար 100% չեն կարող անենք, բայց ով որ ամեն օր արթնանում է, ով փորձում է այս օրը ավելի մոտիկ լինի այդ ստանդարտներին, քան թե երեկեր, առաջ է գնում, օրհնվում է։ Ու այդ օրտնվել, որ ասում ենք ամեն ձևի կարակեսի ընկալեք ժողովուրդ ջան։ Այսօր շատ մարդ չունի լիքը բաներ, որովհետև մեղքի մեջ կորած է։ Այսօր շուտ ամենակարևորներից սկսենք խաղաղությունից։ Խաղաղությունը ինչ այսօր մարդիկ արտանում են դիպրեսիկ։ Մարդիկ արտանում են առանց հասկանալու ինչ են այսօր անելու։ Մարդը արտանում է այդ հարցով թե այսօր ինչի եմ ես արթնացել։ Խեմ ես ընտանիքում, խի այսի կնիկս, խի այնի երեխես, խի ասենց չար, խի հարգելիներս, եթե չունեք Աստված, ունեք մեղք։ Ուրիշ ոչ մի sense ասպես ասած մեջտեղի տարածություն չկա, կամ սև եք կամ սպիտակ եք։ Չեք կարա մեջտեղը ձեր խիղճի վրա ապրեք։ Ձեր խիղճը ամեն անգամ ձեզի կտանի դեպի սևը։ Ամեն անգամ ու սատանան դրա վրա հույս է դնում, որ դու տենց է քո խղճի վրա սաղ կյանքդ ապրես։ Այդ տենց խղճի վրա ապրելով է հերիք ճիշտ է տանջվում ենք, գնում ենք դժոխք։ Հա, ոչ բոլորն են տանջվում։ Ես ասում լիքը մարդ ասում է, հա լավ ընկեր ջան, ստե լիքը մարդ կա մեր կողի հարևանը վապշը եկեղեցու հետ կապ չունի, փիշ ձևի կայֆավատանում, լավ է տուն ունի, լավ է տուն ունի, լավ է երեխա ունի։ Օրինակ մի վերցրեք ոմաններին, հա, մի վերցրեք որոշ մարդկանց, որոնք ձեր կարծիքով ուրախ են։ Մենք չգիտենք սրտերում ինչ է կատարվում ոչ մեկի։ Կա մի հատ ճիշտ, կա այդ մի հատ ճիշտ ստեղծագործող ու դա մեր Աստվածն է բնութագրված Աստվածաշնչում, ուրիշ ոչ մեկ չկա այնտեղ, որ կարա համեմատվի։ Ինքս բազում տարբեր հավատքներ, աղանդներով անցած անձնավորություն են, սուտ է, սկսած այդ սուտ խաբեբայության իսլամից, վերջացած այս մորմոններից, որ կոնկրետ ուղղակի անհասկանալի, աներևույթ, անըմբռնելի, վերջացած այս խեղաթուրված Եհովայի վկաներից, որ մեր ազգը սենց գողանում տանում են այդ խաբեբայության միջոցով։ Միշտ հիշեք, ժողովուրդ ջան, եթե ինչ-որ մեկը իր միտքը քարոզելու համար պետքա վերցնի մի հատ բան, օրինակ Աստվածաշունչը եւ փոխի, որ իրան համաձայնվի իր Աստծին, դա կոչվում է պրոպագանդա։ Եհովայի վկաները ձեռը Աստվածաշունչն է, բայց դա այն Աստվածաշունչը չի, որը Սուրբ Հոգով որով Սուրբ Հոգով ներշնչված գրվել են առաքյալները։ Այդ դրանք է, բայց մի 8 տեղ փոխել են ու հերիք է շատ ժամանակ։ The best way, like I said, the best way to go about things is to always ask yourself, what would Jesus do? And if you don't know
what Jesus would do, then you should read and get to know him. He wrote a book about this thick. Բնական բան է, չէ՞ կյանք, եթե չգիտես մեկի մասին կարդա։ Պիտի կարդաս, and he wants us to know him. I think that's our purpose to get to know him. And you know, you can, like Jesus said, you can prophesy under his name, you can cast out demons under his name, but you must know him. You must, and somebody that to know him must do what he tells you. You can't call him Lord if you don't do what he tells you to. And it's all in the book. He outlines it from A to Z. It's so simple. It's not easy, but it's simple. It's very simple. Here's somebody that humbled himself, came down from his throne of glory, humbled himself, took himself on the, took the flesh upon him, and lived among us a perfect life. He didn't do anything wrong. As far as sinning, as far as making hurt somebody's feelings, he lived a perfect life, and who better to follow than the one that came and lived a perfect life, and he died for us. He humbled himself, he suffered for us, he got betrayed for us. Who better to follow? I don't know anybody else to follow or call Lord. And at the end, he's the only one. Միակ Աստվածն է, որ գերեզման չունի։ Մնացած բոլոր աստվածիկները ճշտ է կարդացեք, նայեք, գերեզմաններ ունեն, բոլոր առաջնորդները, They're all dead. They're all dead, and some of them died from dysentery, լուծիցեն մեռել, some of them died from, I don't know. Ու փագելուց առաջ, ժողովուրդ ջան, մենք ավելի կոնկրետ կասենք, ոնց գիտենք ինքը կենթանի է, որտեվ այսօր մեր երկուսի նման կորած, մոլորված, նարկոման, ալկոհոլիկ, առանց ապագա ունեցող մարդիկ եկան, խոնարհվեցին իր առաջ, ընդունեցին, որ մեղավոր են, ընդունեցին, որ Հիսուս Քրիստոսի գործի միջոցով մեր մեղքերը կարան ներվի ու կարանք հարաբերվենք Աստծո հետ։ Ու այսօր մենք այդ Աստծո գործի պրոդուկտներն ենք ձեր դիմաց նստած։ Եթե 5 տարի առաջ մենք կորած էինք, իմ երակների մեջ ասեղներ էին մտնում օրը մի քանի անգամ, Հակոբը իրափայ օգտագործում էր ու գաղութներն էր մեր ապագան, կամ հիվանդանոցները, մեր ծնողները ամենադժբախտներն էին։ Անկան են լացել, երևի արցունքներ չի մնացել իրանց աչքերի մեջ։ Այսօր Աստծո ողորմության պատճառով այդ գործի վրա, այդ ողորմությունը Աստծո ցուցաբերվել այդ խաչի վրա արված գործի վրա։ Եթե այս բառերը անհասկանալի են քեզ թվում, հարգելիս, քեզ խնդրում եմ, գնա ու սկսի կարդալ, իմացի ինչ են խոսում, մի հատ եկեղեցի գտի քո շրջապատում, որ քարոզվում է Աստվածաշունչ։ Եթե չես կարող գտնել, զանգի ես համարով, անպայման կառաջնորդենք, որտեվ սա կայֆից մաքրվել, ես իմ լավ կյանք ունենալ բան, սա զրո է, ոչ մի բան է, եթե հիմնական մասը հենված չնես Աստծո վրա, որտեղ մի բանից կմաքրվես, կընկնես մի ուրիշ բանի մեջ, կայֆ չես անի, կընկնես փողի հետևից, փող չես փողի հետևից չես անի, կընկնես մի աղջկա հետևից, կամ աղջկեկի հետևից, սաղ կյանքդ դու մեկին ծառայելու ես, սաղ կյանքդ մի նպատակ ունենալու է, ու եթե այդ նպատակը հիմնված չի Աստվածաշնչում բնութագրված Աստծո վրա, իր արած գործի վրա, Հիսուս Քրիստոսի միջոցով, սուտ բանով ես ապրում, սուտ կյանքով, սուտ իմաստով, սուտ նպատակով, կարամ հանգիստ նայեմ աշկերիդ մեջ ու հետի ասեմ, ըլնես իմ քուրը, ըլնես աղբերս, ոչ մի բան այս կյանքում քեզի չի հագեցնելու, ոչ մի բան այս կյանքում այդ խաղաղությունը չի տալու, որ թագավորն է տալի, ոչ մի ապրանք, ոչ մի ուրիշ մարդ, եթե դու հույսը դրել ես մի հատ շատ սիրելի կին ունես, կամ շատ սիրելի տղամարդ, կամ հոյակապ երեխեք, կամ ընտանիք Աստված օրհնի պահի բազմապատկի, բայց դա է չի քո պատասխանը։ Դա էլ է ժամանակավոր, ամեն մեկը քո շրջապատում մի օր քեզի անպայման նեղության առիթ է տալու, անպայման մի օր հիասթափության արժեթ է դառնալու, բացի թագավորը։ Այսօր մենք
Էստե նստած ձեզ ուզում ենք էտի ասենք փագելուց առաջ, որ Հիսուս Քրիստոսը փրկիչ է, որ Հիսուս Քրիստոսը սիրում է ձեզ բոլորիդ, որ Աստված այնքան սիրեց ամեն մեկիդ, կարևոր չի ով ես, ինչերով ես անցնե կամ հենց հիմա այս վարքյանին մտքերովդ ինչեր է անցնում, այնքան է քեզ սիրե ու ողորմած է, որ ուզում է մեր հետ հարաբերվի ու դրա համար իր միակ որդուն ուղարկեց երկիր, մարդու մարմին վերցրեց իր վրա ու տառապեց իմ եւ քո համար ու քեզանից հասնում է այնքան որ այսօր դա ընդունելը, հասկանալը, որ Տեր ես մեղավոր եմ, իմ մեղքի վարձը մահ է ու գնում եմ դժոխք ու երբ որ դա հասկանաս ինչ լուրջ է, նոր կընկնես ծնկներիդ առաջ ու կասես Տեր իմ Աստված փրկի ինձի, ազատագրի ինձի առաջին ես իմ հոգու ճահիճից, երկրորդը նորես ես աշխարհում ինչ որ խնդիրների մեջով անցնում ես, մենք ախպեր ենք ձեզ, մենք ուզում ենք ամեն ձևի պետք գանք ձեզ այս երկրի վրա, եթե անցնում ես այդ խնդիրներով, նարկոտիկի հետ, ալկոհոլի կապված զանգեք, մեծ ռեսուրսներ ունենք, մեր ժամանակը, մեր էներգիան, մեր ֆինանսները չենք խնայի ամեն մի հայ որդու հատկապես այս ճահիճներից ազատելու համար։ Իսկ եթե հավատքից կապված չես, ավելի մենք սրտներս դրա մեջ է, որ ձեզի ուղեկցենք դեպի Աստված, որտեղ առանց Աստծո ոչ մի խաղաղություն, ոչ մի սեր ու ոչ մի հավիտենական կյանք չեք կարող ունենալ, մինչև չճանաչեք Հիսուս Քրիստոսին։ Մենք սիրում ենք ձեզ, հաջողություն ձեզ։ Ցավոք մահը անխուսափելի է։ Մանարկ թաղման ծառայությունը կազմակերպում է թաղման արարողության լիակատար ծառայություն։ Ամբողջ թաղման հոգսը մենք վերցնում ենք մեզ վրա, թեթևացնելով ընտանիքի մտահոգությունները այդ ծանր իրավիճակում։ Բոլոր աշխատանքները կատարվում են մեծ հոգատարությամբ եւ պատշաճ մակարդակով։ Տրամադրում ենք նաեւ հողատարածք։ Մանրամասների համար զանգահարեք 818 309 0303։ Աստված ձեզ պահապան։